Կրթական գերատեսչությունը միջոցներ է ձեռնարկել, որ հանրակրթական ուսումնական հաստատության տնօրենի Թափուր պաշտոնի հավակնորդները չներկայացնեն դպրոցի զարգացման արտագրված ծրագրեր։ Փորձը ցույց է տալիս, որ դա տարածված երևույթ է։ Արտագրությունները ցավոք շատ են։ Հաջողված ծրագրերից, դրական գնահատական ստացած ծրագրերից են արտագրում։ Ինչ գիտեմ, ինչ ճանապարհներով են արտագրություններ տեղի ունենում, բայց մեր փորձագետները շատ հաճախ բացահայտում են ակնհայտ արտագրություններ պարբերություններով, էջերով, որ որևէ բովանդակություն կոնկրետ դպրոցի հետ կապված չի արտացոլում եւ հետեւաբար չի կարող չափելի կոնկրետ թիրախային նպատակներ սահմանել։ Ծրագրի ինքնատիպությունն այսուհետ կստուգվի ոչ թե մեխանիկական աշխատանքով մյուս ծրագրերի հետ համեմատությամբ, այլ հատուկ համակարգչային ծրագրով, որտեղ կներբեռնվեն մինչև այժմ ներկայացված զարգացման բոլոր ծրագրերը։ Դպրոցի տնօրենի պաշտոնի հավակնորդի ծրագիրը բովանդակային փորձաքննության կուղարկվի միայն այն դեպքում, եթե ինքնատիպությունը 70% եւ ավելի է։ Տնօրեն նշանակելու համար զարգացման ծրագրի փուլից հետո նաեւ հարցազրույց նախատեսված գործող կարգով դա անցկացնում էր լիազոր մարմնի ղեկավարը կամ նրա լիազորած անձը չհստակեցված չափանիշներով։ Հիմա հարցասրույցը հնարավորինս հստակ գործիքակազմով կվարի մասնագիտական 7 հոգանոց հանձնաժողովը։ Նախարարի տեղակալն ընդգծում է հատկապես բարեփոխումների այս փուլում բանիմաց ու գրագետ տնօրեն ունենալու անհրաժեշտությունը։ Եվ հետևաբար մեզ համար շատ կարևոր է, որպեսզի ծրագրի քննարկման հնարավորություն լինի, տնօրենի անձնային առանձնահատկությունների բացահայտման հնարավորություն լինի։ Կրթության փորձագետ Արամ Փախչանյանը դպրոցի զարգացման ծրագրերում արտագրության մասին ասում է, նախկինում այդ ծրագրերը միշտ հաստատվել են, դրանք համարվել են երկրորդական ու նույնիսկ երրորդական մի բան, իմանալով, որ միևնույնն է, թղթի վրա են մնալու, գրածի համար էլ տնօրենը հաշվետու չի լինելու։ Հիմա արդեն օրենքը փոխվել է եւ օրենքը կրթության մասին օրենքը հենց պարտադրում է, որ տնօրենները պետք է հաշվետու լինեն իրենց հետ մշակած ռազմավարություն համար եւ իրենց վերանշանակումը կախված է դրանից։ Եթե իրենք չկարողանան ապացուցել, որ իրենք աշխատել են ռազմավարությանը, հասել են ռազմավարական նպատակ, չեն կարողանա վերհաստատվել։ Հիմա խնդիրն այն է, որ այդ տնօրենները ի վիճակի չեն դա գրել, այդ ռազմավարություն, այսօրվա տնօրենը երբեք չեն գրել, իրենք միշտ են արտագրել։ Շեշտում է, խոսքն ընդհանրական տնօրենների մասին է, որովհետև բնական է, եթե արտագրել են, ուրեմն ինչ-որ մեկը գրել է։ Փախչանյանի համոզմամբ չկա երկու դպրոց, որոնք կարող են ունենալ զարգացման մեկ ռազմավարություն, յուրաքանչյուրն ունի իր խնդիրները, առաջնահերթությունները, տարածաշրջանային յուրահատկությունները։ Տնօրենը պարտավոր են ունենալ ռազմավարություն, որտեղ դպրոցը դա մի կառույց է, որը առանց ռազմավարության չի զարգանա։ Դու պետք է նպատակներ դնես, եւ այդ նպատակները պետք է լինեն իրատեսական, դրանց հասնելու ճանապարհը պետք է տեսնես որպես տնօրեն, որ կարողանաս իրականացնել։ Կրթության ոլորտի մասնագետը կարծում է, տնօրենների պաշտոնի հավակնորդներին պետք է համապատասխան աջակցություն տրամադրվի, որ կարողանան դպրոցի զարգացման ծրագիր մշակել։ Դա հեշտ գործ չի։ Եվ երևի թե այն մարդիկ, որոնք հավակնում են դառնալ տնօրեն, պիտի հասկանան, որ այսօր պետք է իրեն ժամանակ եւ ռեսուրս եւ միգուցե գումար ծախսեն, որպեսզի սովորեն նման գործ իրականացնել։ Կրթական գերատեսչությունում մշակվում է դպրոցի տնօրեններին վերաբերող մեկ այլ կարգ։ Մանրամասներ դեռ չեն նշվում, բայց նախատեսվում է, որ պարբերաբար կանցկացվի տնօրենների ատեստավորում, աշխատավարձը բարձրացնելու նպատակով։ Ատեստավորման եզրակացությունը կլինի դպրոցի զարգացման ծրագրի կատարողականի վերաբերյալ տարեկան հաշվետվությունների հիման վրա։ Աննա Զախարյան, Սեյրան Անտոնյան, Լուրեր։